երեխաներ ուրեմն ես ձեզ հաննարարել էի խնդիրների լուծում որոնց լուծումներին խոստացել էի անդրադառնամ հիմա կատարում եմ դա առաջին խնդիրը հետևյալն էր գործաթուն ը ինչ որ պետք է վաճառեր շաքարավազ 3 օրում առաջին օրը նա վաճառեց շաքարավազի 40%-ը, որը կազմում որ որ, է 36 ցենտներ։ Երկրորդ օրը մնացածի 35%-ը, որքան վաճառեց երրորդ օրը մնացածը երրորդ օրն է վաճառել։ Նախ, եթե 36 ցենտը կազմում է 40% ամբողջը որքան է կազմում։ Կազմենք այսպեսի հարաբերությունը 36/40-ը անգամ 100, ուրեմն հավասար է 90 ցենտներ։ Ահա, մյուսը 90-ից հանում ենք 36, որտենենք մնացածը որքան է։ Մնացածը լինում է 54 ցենտներ։ Այնուհետև գտնում ենք գտնում ենք ուրեմն 54-ի 35%-ը, որը լինում է 189/100 ցենտներ կամ որ նույն է 18.9 տասնորդական ցենտներ։ Այնուհետև երրորդ օրվա համար 54-ից հանում ենք 18.9 10 10-րդականը, ստանում ենք 35.1 10-րդական ցենտներ։ Իսկ քան վաճառել է երրորդ օրը։ Երկրորդ խնդիրը հետևյալն է. ապրանքի գինը 140 դրամից դարձավ 161 դրամ։ բարձ, Քանի տոկոսով բարձացավ ապրանքի գինը։ Դրա համար 161-ը կազմում ենք 140-ն անգամ 100, տեսնենք քանի տոկոսն է կազմում։ Կազմում է 115%-ը։ Եվ 115-ից հանում ենք 100-ը՝ իր սկզբնական գինը լինում է, որ բարձացել է 15%։ դոկոսով երրորդ խնդիրը ասում է a-ի թիվը b-ի թվի 250% ն է b-ի թիվը a-ի թվի որտեղ % ն է կազմում ուրեմն a-ն b-ի 250% ն է b-ի թիվը a-ի թվի որ % ն է կազմում Ա, լուծում ենք հետևյալ ձևով։ եվ եվ Գիտենք, որ եթե a-ն վկանում է b-ի 250%-ը, դա գրում ենք a b-ի 3 անգամ 100 = 250։ Տեսնենք ինչի է հավասար a b-ի 3 հարաբերությունը։ a b-ի 3 հարաբերությունը տեսնում ենք, որ հավասար է 5/3։ Ես այստեղ կրճատել եմ, բայց չեմ գրել դուք Իմացեք, որ 5/2, եթե AB-ն 3-ը 5/2 է, ապա BA-ն 3-ը կլինի 2/5։ Ուրեմն B-ն A-ի ոքա %-ն է կազմում BA-ն 3-ը անգամ 100։ Բազմապատկում ենք 100-ով ու ստանում ենք կրճատումները կատարում ենք, ստանում ենք 40%-ը։ Հաջորդ խնդիրը պատահույթի հավանականությունից է՝ 7-ը տղա Ա, պետք է բաշխ, բաշխեն իրենց մեջ երկու տոմսը, երկու կինոյի տոմսը։ Ինչպե՞ս է դա կատարվում։ Տառերին պայմանականորեն նշանակել եմ Ա, Բ, Գ, Դ, Ե, Զ, Է 7 տառերով, եւ տեսնենք, եթե անֆիքսում ենք քանի տարբերակ է հնարավոր։ Ընթունենք մի տոմսը հաստատ տվել են Ա-ին։ Մնացածը նրա հետ քանի տարբերակ է հնարավոր։ Պարզվում է նրա հետ հնարավոր է 6 տարբերակ։ Եվ այդպես 7-ը տարեն 6 անգամ 7 լինում է 40 ձևով կարելի է բաշխել այդ տոմսերը։ Սրանք խնդիրներն են, որոնց լուծումները դուք կարող եք ստուգել նրանք, ովքեր լուծել են։ Մեկ անգամ եւս փիքսում եմ գրավոր աշխատանքը, դուք նայեք։ ស្տեսություն։